Չնայած Ռաֆի Հովանիսյանը Հայաստանում չէ, բայց նրա կուսակիցները որոշել են չխախտել Ուրբաթորյա հանրահավաքների ավանդույթը ազատության հրապարակում։ Հիմնական ելույթը հակառակորդի կողմից հերթական դիվերսիայի մասին էր։ Ադրբեջանցու կորուստները չի կարող փարատել մեր ցավերը։ Նրա գնահատմամբ իշխանությունները պարտավոր են ձեռնարկել ռեալ գործողություններ։ Իր գեներալներով եւ իր օլիգարխներով ամպագորգոր հայտարություններ անելու փոխարեն պարտավոր են որ առաջ քայլեր անել այս ուղությամբ։ Առաջիկայում տեղի ունենալու ժառանգության վարչության նիստը, որի ընթացքում ներկուսակցական խնդիրներից զատ քննարկվելու են նաև սամանային դեպքերը, ինչպես նաև առաջարկով դիմելու են բանակին եւ գիտնականներին։ Գիտնականները շատ կոնկրետ հայտարություններ են արել, որ կարող են ստեղծել այն տեխնիկաները, որի արդյունքում այն դետեկտորները, որի արդյունքում թշնամու դիվերսիոն հարձակումների գաղտնիությունը, հա, այսպես ասած, միանգամից բացահայտվի եւ տեղյակ կլինեն եւ ավելի զգոն ու ավելի կոնկրետ կիմանան ինչ են անում։ Արմեն Մարտիրոսյանի եւ Ռուբեն Հակոբյանի հանդիպումը Սերժ Սարգսյանի հետ կարծես պարակտում է մցրել կուսակցությունում։ Հայաստանի Հանրապետությունում չկա ժառանգություն կուսակցության ներքին խնդիրներ, Հայաստանի հարցում կա իշխանությունից ազատվելու եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն վերադարձնելու իշխանությունը, այդ խնդիրն է այսօր դրված։ Զարուհի Փոստանջանը չխոսեց իր եւ Արմեն Մարտիրոսյանի միջև առկա լարվածության մասին։ Արմեն Մարտիրոսյանն էլ չցանկացավ ասել, լքելու է արդյոք կուսակցությունը թե ոչ։ Նա միայն պարզաբանեց, ամեն ինչ կորոշվի եւ կհրապարակվի կուսակցության վարչության նիստից հետո։